Երբ Մանանը իմանայ, որ Նրեսոն ապաքինվել է հիվանդանոցից, նա անչափ կ'ուրախանայ, որ այժմ կարող է հանդիպել նրան, սակայն նա չգիտի, որ այնտեղ, որտեղ նա գնում է, իրեն սպասվում է։ Երբ նա հասնի հիվանդանոց, Նրեսոն արդեն այնտեղ կլինի մի քանի մարդկանց հետ, եւ նրանցից մեկը կլինի Ուրեսոյի ընկերուհին, ով նրան ասել էր, որ նա այլեւս երբեք չի կարող գալ Ուրեսոյի մոտ։ Հենց այդ պահին Ուրեսոն տեսնում է Մանանին եւ հարցնում. «Որտե՞ղ էիր»։ Մանանը պատասխանում է. Նա եկել էր միայն նրան տեսնելու, բայց չպետք է գար։ Նա լաց լինելով հեռանում է։ Տրեսոն վատ է զգում, որ Մանանը նման բան է ասել, քանի որ ինքը ոչինչ չի իմանա դրա մասին։ Տրեսոն հարցնում է ընկերուհուն, թե արդյոք իր եւ Մանանի միջեւ ինչ որ բան է պատահել, եւ նրա ընկերուհին կստի։ Այնուամենայնիվ, Մանանը վերադառնում է տուն եւ որոշում, որ այսուհետ երբեք չի գնա Տրեսոյի տուն կամ նույնիսկ չի խոսի նրա հետ։ Հետո Տրեսոյի ընկերուհին է գալիս այնտեղ եւ ասում. «Մանան, ես արդեն ասել էի քեզ, որ Տրեսոն քեզ համար բացարձակապես չի հետաքրքրվում, ուստի պետք է մոռանաս Տրեսոյի եւ այն մասին, որ դուք երկուսդ էլ միշտ միասին եք եղել»։